Հանրապետության որոշ շրջաններում աֆրիկյան ժանտախտի նոր բռնկում է սկսվել, սակայն երևանյան շուկաներում խոզի միսը չի պակասել։ Մսավաճառները վստահեցնում են, որ հիվանդ միս շուկայում չկա և մսի գինը փոփոխության չի ենթարկվել։ Լավ էլ առևտուր անում։ 1600-ից 2600։ Եթե նոր միսը նորմալ է, կասկածելի չէ, թույլ ենք տալի վաճառքի, իսկ եթե հանկարծ կասկածանք է ելնում, ուղարկում ենք հանրապետական լաբորատորիա։ Ի տարբերություն մսավաճառների գնորդներն ավելի զգուշավոր են դարձել խոզի մսի նկատմամբ։ Վախենում եմ, մեր տեղական, հա, վերջերս խորոված կերել եմ, ամի չգիտեմ վերջս ինչ կլի։ Օգտվում եմ, գիտեմ, խանութներից ավելի ճիշտ է, քան թե դրսում։ Եվ թու-թու-թու, հələ ոչ մի լուրջ բան չի եղել։ Վախենում եմ, դրսում ազատ դրած է, իսկ շուկայում շատ հարմար է։ Շուկայից չեմ վախենում, որտեղ ստուգված է իրանց մոտ։ Բոլոր դեպքերում լաբորատորիայի բժիշկը ևս մեկ անգամ զգուշացնում է։ Եթե հանկարծ շուկայում էլ վաճառվի, դա ոչ զոոնոզ հիվանդություն է, այսինքն մսից մարդը չի վարակվում։ Միայն խոզը խոզից է վարակվում։